Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պամինասյան, Աշոտ Նավասարդյանի հետ ձեր մտերմությունը ձգվում է դեռ 1980-ականներից, եթե չեմ սխալվում։ Ես կուզեի անդրադառնալ Աշոտ Նավասարդյանի տեսակին, կարծեք այս տեսակի հետ օրվա իշխանությունները անհաշտ են։ Եվ մի մեջբերում ձեր հուշերից ասում եք, որ Աշոտ Նավասարդյանը նշում էր, որ եթե 3 միլիոն ժողովրդի մեջ լինի 30 մարդ, որ պատրաստ է այդ ժողովրդի բարօրության համար ամեն օր մահանալ, այդ ժողովուրդը կարող է գոյատևել, ես եթե ճիշտ եմ հիշում, խնդրեմ։ Ճիշտ եք, ուղղակի այսօր կարծիք թե շատ կարևոր է, որ հասկանանք, թե այն մարդիկ, ովքեր մեծ իրավիճակ են ունեցել մեր պետության կառավարման գործում, ինչպիսի ծանր պայմաններում են դա իրացրել։ Ինչու է դա շատ կարևոր, որովհետև մեզ հաճախ թվում է, որ այն պայմանները, որում մենք հիմա ապրում ենք, գործական ու օտարի կողմից օկուպացված իշխանություն, ոստիկանական ծանր համակարգ, ավտանգության բիրտ, ուժ, թվում է, թե այդպիսի պայմաններում հնարավոր չի որևէ ազգօգուտ գործ կատարել, բայց ահա հենց Նավասարդյանի օրինակը մեզ ցույց է տալիս, թե ինչպես կարելի է ավելի ծանր իրավիճակում անել քայլեր, որոնք առաջի հայացքից անիրական են թվում, բայց ինքը եւ իր սերնդակիցները իսկապես արեցին այն ամեն ինչը, ինչ որ մեր ազգը դարի շարունակ երազել է։ Իրանք վերականգնեցին պետականությունը։ Աշոտ Նավասարդյանը երկու կարևոր գործ արեց, որից մասին մենք երբեք չպետք է մոռանանք։ Նա անկախության բանակ հիմնեց, անկախության բանակը, որը այսօր չափազանց կարևոր է իր ավանդույթները, որպեսի մեր բանակը իր մոտ պահի, որտև անկախության բանակի փառապանց էջերը հենց նաև Տավուշում են գրվել, եւ հանրապետական կուսակցությունը, եւ քաղաքական ու ռազմական մեծ ներդրում ունեցավ ինքը մեր պետականության կառավարման գործում, եւ այսօր էլ կարծես թե հենց դրա հրամանականն է, որ մեզ ստիպում է անդրադառնալ եւս մեկ անգամ Աշոտ Նավասարդյանի գործունեությանը, որովհետեւ էլի ամեն ինչ հանգում է նրան, որ բանակը պետք է պահպանի մեր սահմանները, ուրիշ բան ինքը իրավունք չունի անելու, որովհետեւ ինքը առաջերտին ես դրան է կոչված, եւ երկրորդ քաղաքական ուժը պետք է ամեն ինչ անեն, որպեսզի իշխանությունը ազատեն այդ զավթիչներից, թուրք-ադրբեջանական գործակալներից։ Սա է օրվա խորհուրդը։